Portaket Velutaban Ruben Meyrabyan'ın Soçi'um kayatsat yerrakom handipman zamanak tapavorel e Azerbaycan'i nakhagahik pahvatske. Նա չի բացառում, որ Ադրբեջանում Ալիևին հարցեր կուղվեն։ Իսկ ուր մնաց հաղթանակը։ Ինչու դրա մասին չխոսեցիք։ Ուր մնաց Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի պայմաններով, որի մասին չխոսեցիք։ Ուր մնաց Զանգեզուրի միջանցքը։ Թե ինչ կպատասխանի Ալիևը, Ռուբեն Մեհրաբյանը չգիտե։ Իսկ վարչապետ Փաշինյանի մասով Մեհրաբյանն ասում է. Նա պարզապես ռուսերենով ասում էր նույն բանն, ինչ հանրային հեռուստատեսությամբ։ Հայկական կողմից կերպարանափոխություն չտեսանք, մինչդեռ ադրբեջանական կողմից հաստատ տեսանք։ Ռուբեն Մեհրաբյանի դիտարկմամբ մինչև Բրյուսել մենք ունենալու ենք ևս 3 կարևոր հանդիպումներ. Ռուսաստանում փող վարչապետերի մակարդակով հանդիպում, ԵԱՀԿ նախարարական խորհրդի հանդիպում, դրան հաջորդող ժողովրդավարությունների գագաթնաժողովն ԱՄՆ-ում։ Նրա գնահատմամբ հայկական կողմի ասելիքները բոլոր տեղերում պետք է լինի ընդհանուր բանակցային նորակարգ, որի առաջին քայլը հաջողվեց Սոչիում՝ տարանջատելով 3 կարևոր դրույթներ. սահմանազատում, սահմանագծում, կոմունիկացիաների ապաշրջափակում և Ղարաբաղի հարց։ Նրա կարծիքով, այնինչը հնարավոր չէ լուծել այս պահին, թողնում ենք մի կողմ։ Լուծում ենք այն հարցերը, որոնք հնարավոր է լուծել հիմա, թույլ չտալով, որ Ադրբեջանն իր սիրելի տարաձայնությունները մեջտեղ բերի ու դրանով ամեն ինչ փակի, նաև սպառնալով, թե եթե իր ուզածով չլինի, ուժի կդիմի։ Ռուբեն Մեհրաբյանը գտնում է, որ հայկական կողմը պետք է Ադրբեջանին հնարավորինս շատ պարտավորությունների տակ թողնի, որպեսզի բարձրացնի պայմանավորվածությունները խախտելու քաղաքական գինը։ Փորձագետի գնահատմամբ այս պահին ընթացքը հայկական շահերի հունով է ընթանում հնարավորության սահմաններում։ Մեհրաբյանը քաղաքական կերպարանափոխություն է տեսնում նաև Ռուսաստանի նախագահի մոտ, ով ողջունեց Բրյուսելում կայանալիք Ալիև Փաշինյան հանդիպումը մինչդեռ մի քանի օր առաջ Կրեմլյան շրջանակները բավական խանդով էին խոսում այդ հանդիպման մասին։ Քաղաքագետ Սյոպա Սաֆարյանն էլ նշում է, որ Սոչիի հանդիպման ժամանակ բոլոր հարցերի մասով հղում արվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությանը, ինչը բացառում է Թուրքիայի մասնակցությունը, թե ապաշրջափակման գործընթացին, թե սահմանագծման և սահմանազատման գործընթացին։ Սաֆարյանի խոսքով, Սոչիի հայտարարության ձևակերպմամբ սահմանը կարող է ճշգրտվել նաև Արցախի և Ադրբեջանի միջև։ Հայ-ադրբեջանական սահմանին կայունության և անվտանգության մակարդակի բարձրացման ամրագրումը Սաֆարյանի կարծիքով կարող է Արցախի սահմանին վերաբերվել, քանի որ հղումը կատարվում է հենց նոյեմբերի 9-ի հայտարարությանը։ Քաղաքագետ Գարեգին Միսակյանն էլ գրեթե համոզված է, որ Սոչիում կայացած հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը դրել է այնպիսի արդար պահանջներ, որոնք Ադրբեջանը չի կատարել և պիտի կատարի, որպեսզի Հայաստանը շարունակի Ռուսաստանի հետ համագործակցել։ Առադառնալով Ադրբեջանի այսօրվա ռազմավարությանը, Միսակյանը նշում է. «Հաստատ պետք չէ Ադրբեջանի ռազմավարությունը և մարտավարությունը դիտարկել միաշխտա»։ Այսինքն, ինչպես որ շախմատում կարող են մի քանի հետևանքներ լինել, այդպես էլ քաղաքականության մեջ է։ Կոնկրետ մի նպատակ չէ, որ հետապնդում է Ադրբեջանը։ Նա վարում է այն քաղաքականությունը, ինչ վարել է Սովետական Միության տարիներին։ Հայաստանից փորձել է տարածքներ պոկել և պոկել է։ Քանի որ կոմունիստական կուսակցությունն է իշխել, մենք ստիպված ենք եղել զիջել։ Նույնն էլ հիմա է։ Ադրբեջանը փորձում է Ռուսաստանին ատամ ցույց տալ, Ալիևը փորձում է ներսում և իր ժողովրդի մոտ ավելի բարձրացնել իր հեղինակությունը, որովհետև Ադրբեջանի ինտեգրացիան ԵՏՄ-ին կարող է ցնցումների բերել, և հիմա իրեն շատ մեծ հեղինակություն է պետք։ Ես չեմ կարծում, Ադրբեջանն ինքնուրույն գործոն է։ Ինքը կարող է իր շահերը համադրել Ռուսաստանի, Թուրքիայի հետ, խաղալ նրանց միջև և շահած դուրս գալ։ Ադրբեջանը չի կարող չհնազանդվել այս երկու ուժերի որոշումներին։ Նոյեմբերի 28-ին Աշգաբադում Իրանը, Ադրբեջանն ու Թուրքմենստանը կնքեցին գազի տարածման աննախադեպ խոշոր երրակողմ համաձայնագիր, իրենց իսկ մեկնաբանությամբ դարակազմիկ և պատմական համաձայնագիր։ Հաղորդվում է նաև, որ Թեհրանն ու Բաքուն առաջիկա շաբաթներին կարող են համաձայնագիր ստորագրել Կասպի ծովում նավթագազային հանքավայրերի համատեղ շահագործման մասին։ Նմանատիպ գործարքը թե քաղաքական, թե տնտեսական ու էներգետիկ տեսանկյունից ձեռնտու է 3 երկրներին։ Իրանը մեծ գումարներ է պարտ Թուրքմենստանին իր հյուսիս մատակարարված գազի դիմաց, իսկ այս համաձայնագրով Թուրքմենստանը կվերսկսի Իրանի հյուսիս արևելք մատակարարումները, փոխարենը Թեհրանը վառելի կմատակարարի Ադրբեջանին։ Պարզաբանենք, որ 2017 թվականի հունվարի 1-ից Թուրքմենստանը դադարեցրել է գազի մատակարարումը Իրան, մեծ պարտքի պատճառով։
քաղաքական որոշ շրջանակներ պնդում են, որ Թուրքմենստանի հետ գազի առևտրի ընդմիջումը մեծ վնաս է հասցրել Իրանին։ Ինչ խնդիրներ են լուծում Թուրքմենստանը, Իրանն ու Ադրբեջանը։ Թուրքմենստանն ունի ՄԱՏ կարարման ենթակառուցվածքային խնդիրներ։ Այս համաձայնագիրը հնարավորություն է տալիս լուծել այդ խնդիրը եւ մեծ գումարներ աշխատել։ Ադրբեջաններ ենթակառուցվածքներով կկարողանա ավելացնել մատակարարումները Եվրոպա։ Իսկ Եվրոպան ունի բավականին գազի աննախադեպ պահանջարկ։ Սա բավականին բազմիմաստ ու բազմաթիվ էֆեկտներով համաձայնագիր է։ Իրանը լուծում է պարտքերի եւ արևելյան ու հյուսիսային շրջաններ գազ մատակարարելու հարցը, մեծացնելով իր դերակատարությունը տարածաշրջանի համար որպես տարածքի երկիր։ Ուշագրավն այն է, որ այս ամենը տեղի է ունենում այն բանից հետո, երբ սեպտեմբեր ամսին Իրանը ադրբեջանական դիվանագիտական լարվածություն բռնկվեց։ Հատկանշական է նաև, որ Աշգաբադում Էրդողանը հանդիպեց իր թուրքմեն պաշտոնակցի հետ, նշելով, որ Թուրքիան ձգտում է զարգացնել հարաբերություններն ու մեծացնել առևտուրը Թուրքմենստանի հետ մինչև 5 միլիարդ դոլարի չափով։ Մի շարք պնդումների համաձայն այս համաձայնագրի ետևում բնականաբար կանգնած է Թուրքիան, ով ցանկանում է լիովին վերահսկել այս գոտու էներգետիկ շարժերը։ Թուրքիան մեծացնում է իր քաղաքական էներգետիկ ենթակառուցվածքային ազդեցությունը հարավային Կովկասում եւ ավելի մեծ ռեգիոնում՝ Եվրոպայում, զուգահեռաբար թույլատրելով ռուսական ազդեցությունը։ Ավելին, այս համաձայնագիրը կապում են նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ։ Ըստ ռուս-թուրքագետ Վիկտոր Նադեին Ռայևսկու, գործարքնեական հանգրվան է տարածաշրջանի երկրների համար, քանի որ այն նախ էներգետիկ խնդիրները լուծելու, գումար աշխատելու եւ այդ ամենի միջոցով քաղաքական բոլոր խնդիրները հարթելու առաջեշտություն է թելադրում։ Ըստ նրա, պատահական չէ, որ դա հենց այս փուլում է կնքվում, երբ եղավ սուր հակամարտություն Թեհրանի եւ Բաքվի միջեւ։ Այնուամենայնիվ, վերլուծաբանի խոսքով, Բաքուն, որն այս փուլում լուծված է համարում իր հակամարտությունը, անցում է կատարել ենթակառուցվածքային երկարաժամկետ ու ռազմավարական խնդիրների լուծմանը Թուրքիայի հովանու ներքո։ Սա ունի և քաղաքական, և տնտեսական մեծ բաղադրիր, և ամենակարևորը՝ աշխարհաքաղաքական։ Ես շատ եմ խոսել այն մասին, որ թուրքական ընդլայնման քաղաքականությունը ամեն ոլորտում վնասելու է Ռուսաստանի շահերը։ Բնականաբար դա վնասելու է նաև Հայաստանին, որը վստահելի հարևան չունի և որի շուրջ այս օղակն ամրապնդվում է։ Ինչպես տեսնում են, գործընթացները շատ արագ են տրանսֆորմացվում և ևս 2 ամիս գուցե այլ իրավիճակի ականատեսը դառնանք։ Սակայն նման արագ իրադարձությունների պարագայում գերակտիվ և գերճկուն դիվանագիտություն է հարկավոր, որը նման պատերազմից հետո չափազանց բարդ է Հայաստանի համար, քանի որ պատերազմը Ադրբեջանին հնարավորություն տվեց մեծացնել իր դերակատարությունը մի շարք ուղություններով, իսկ Հայաստանը փոքր ռեսուրս ունեցող երկիր է, որը հետ պատերազմյան իրավիճակն է փորձում հաղթահարել, ասաց նա։